Եկե կեսօր մեր թեման ընտրենք եւ հիշողություններից մեջ պահենք։ Արթուն եղեք։ Հիսուսն է, որ մեզ կոչ է անում, արթուն եղեք։ Ինչու արթուն լինենք, ինչից արթնանանք եւ ինչքան արթուն մնանք։ Հակ օրը, որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Մարկոս ավետարան 13:24-տնի։ Բայց այն օրերը այն նեղությունից հետո արեգակը պիտի խավարի, լուսինը իր լույսը պիտի չտա, աստղերը երկնքից պիտի թափթփեն ու երկնքի մեջ զորություններ պիտի շարժվեն։ Այն ժամանակ որդու մարդում պիտի տեսնեք ամպերի մեջ նստած մեծ զորությամբ և փառքով։ Այն ժամանակ իր հրեշտակներին պիտի ուղարկի և իր ընտրյալներին պիտի հավաքի չորսովերից, երկրի ծայրերից մինչև երկնքի ծայրը։ Թզենուց մի առակ սովորեցեք, երբ նրա ոստերը փափկած ու տերևները ցցված եք տեսնում, հասկանում եք, որ ամառը մոտ է։ Նույնպես էլ դուք, երբ այդ բաները եղած տեսնեք, իմացեք, թե մոտ է, դռների մոտ։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, թե այս ազգը պիտի չանցնի, մինչև որ այս ամեն բաները լինեն։ Երկինքն ու երկիրը պիտի անցնեն, բայց իմ խոսքերը բնավ պիտի չանցնեն։ Իսկ այն օրվա ու ժամվա համար մեկը չգիտի, ոչ երկնքի մեջ եղող հրեշտակները և ոչ որդին, հապա միայն Հայրը։ Զգուշ եղեք, արթուն մնացեք, աղոտ քարեք, քանի որ չգիտեք, որ ժամանակ ու երբ է լինելու, ինչպես օտար երկիր գնացող մի մարդ իր տունը թողնում է ու իր սառաներին իշխանություն է տալիս և ամեն մեկին իր գործը ու դռնապանին ապսպրում է, որ արթուն մնա։ Ուրեմն արթուն եղեք, քանի որ չգիտեք, թե երբ պիտի գա տանտերը, իրիկունը, թե կես գիշերին, հավախոսին, թե առավոտ, չլինի, որ հանկարծակի գա ու ձեզ քնի մեջ գտնի։ Եվ ինչ որ ասում եմ ձեզ, ամենին եմ ասում, արթուն եղեք։ Աստված մեզ ինչ ասում է, ընդհանուր մարդկությանն է ասում, արթուն եղեք։ Եվ մենք տեսնում ենք, որ Հիսուսը նշանների, ծրաշկների, ձորություններից է խոսում, և ասում է, որ այդ ժամանակ պիտի մարդու որդին գա։ Մի քանի բաներ ուզում եմ էլի անդրադառնանք։ Նախ մարդկային մի խումբ կա քրիստոնյաների մեջ, իրենց ընտրյալների կարգն են դասում։ Հավատացեք, մի ճշմարտություն պիտի ասեմ, ոչ մեր լուսավորիչ Հայրն ա ռիսկ արել իրեն այդպես ընտրյալների կարգը դասի, ոչ էլ նրանից հետո դեռ մյուս եկեղեցիներին չեն գնում, Հայ եկեղեցին իր պատմության մեջ չունի, որ մեկը կանգնի ու ասի, ես ընտրված եմ, ինչու։ Որովհետև նրանք ավետարանը ավելի լավ են հասկացել, քան թե մենք ենք հասկանում։ Նրանք Քրիստոսի ավետարանն են հասկացել, մենք մեր ավետարանն ենք գրում ու մեկնաբանում։ Երբ մենք չենք կարող պատասխանել այս հարցին, Քրիստոսը որ խաչվեց, մարդկության որ տարը, որ տեսակը, որ խավը փրկությունից դուրս թողեց։ Ոչ մի, բացարձակապես մարդ արարածը, Աստծո պատկերով ծնված արարածը չի կարող ասել, որ Տեր Աստված, ես ոնց փրկվեի, քո փրկությունը իմ համար չէր, փրկությունը Քրիստոսի խաչով է, Քրիստոսն իմ համար չխաչվեց, չի լինելու այդպիսի մեկը։ Դրա համար, եթե ես ինձ վերագրում եմ, կամ դուք ձեզ, ես եմ ընտրվածը, շատ սխալ ենք որոշում, որովհետև մենք մեր մտածողությունը դնում ենք Քրիստոսի անվան վրա։ Եթե ես լինեյում կփրկեի, մի տասակարգ կփրկեի, մյուսին կուղարկեի դժողքի մի քիչ,
Քիչ կրակոտ տեղերը մնացածին ավելի խոր, իսկ Աստված այդպես չի դատում։ Աստված ուզում է ամեն մեկը փրկվեն։ Ինչու? Որովհետև Աստված մեր հոգևոր ծնողն է, մեր արարիչը, մեր սկիզբը, հրաման տվողը, որ մենք ծնուն դառնենք։ Հավատացեք, այստեղից ոչ մեկս գոյություն չենք ունենա ըստ մեր ծնողների ցանկության, եթե չլիներ Աստվածային հրաման։ Շատ-շատ մարդիկ ցանկանում են զավակներ ծնեն, սերունդ ունենան, ու իսկար չեն կարողանա։ Եվ մենք տեսնում ենք, որ այս ընտրվածները նրանք են, ովքեր ենթարկվել են Աստվածային կարգին, կանոնին, դրված օրենքին ու պատվիրանին։ Աստված պարզ պատվիրան ունի, ասում է, ով որ հավատա Քրիստոսին սրտի մեջ, բերանով խոստովանի, ինքն է, որ քրիստոնյան է, չէ՞։ Ինչ է նշանակում սրտի մեջ հավատա։ Ցավոք սրտի այսօր քրիստոնյաները, եթե աղոթք են անում, մտածում են բարի գործելուց ազատ են։ Եթե բարի գործ են անում, նշանակում է Սուրբ Գիրք կարդալուց են ազատ։ Եթե Սուրբ Գիրք են կարդում, ուրիշ բաներ չեն կարող անել, սենց ավետարան չկա։ Աստված ուզում է, որ մենք զուգահեռ Սուրբ Գիրք էլ կարդանք, աղոթք էլ անենք, բարի գործեր էլ անենք, և ամեն օր մեր ապրած կյանքը Աստծո դրած կարգի, կանոնի, մարգարեության, պատվիրանի համաձայն է, թե հակառակ դրա։ Այս վերջերում մի դեպք եղավ, մի գիրք էր ձեռքիս, այս մարդը եկավ, ասեց, «Էս ի՞նչ գիրք է»։ Ասի, «Հիմա այդ գիրքն եմ կարդում», և ապա հարձանի մասին Մաղաքիայի մարգարեության ունից տեղ կար, որ ասում է, ապա հարզանը իմ աչքին խիստ գարշելի է, որ մարդիկ ապա հարզանի են դիմում, այս մարդը կարդաց, մեկեն այս գիրքը, հա, ես հետսս մի ամիտ, ասի, ինչ լավա, ուզում ես կարդաց, ասեց, հա, ասի, դե բարձր կարդա, ես էլ գործ եմ անում, բայց ու ականջներս գործ չեն անում, հա, մեզ կլսեմ։ Հենց կարդաց հասավտե, այդ գիրքը ծալեց, ասեց, այդ գիրքը ինչի ասեցիր դու կարդա։ Ասեցի, դե ցատուկ բանով չեմ ասել, դու եկար վերցրիր, զրուցը նենց գնաց, ես էլ կար, այդ գրքի մեջ ճշմարտություններ չկան գրած, ինչի իր կյանքը այդ պատվիրանին չէր համընկել։ Այն մարգարեություններն են ճիշտ, որոնք մենք մեզ դուրեկան են։ Իսկ այն մարգարեությունները, որոնց հակառակ ենք ապրել, սրանք շատ անդուր մարգարեություններ են։ Բայց Սուրբ Գրքում կա մարգարեություն, որ տիրոջ կամքով և ուզելով չլինի ու այս Մատթեանում գրված լինի։ Ես մի քանի որ այս Մատթեանը բարձրացրեցի, մի բան էլ հիշեցի, այս օղոր մասիկ մամա անհնար է Սուրբ Գրքին մոտենար, չհամբուրեր, ճակատին չդներ։ Երբ ես երիտասարդ էի, երբեք չեմ համարձակվել մորս դիտողություն անեմ, բայց միշտ ասում էի, հա ինչի է համբուրում դնում ճակատին։ Երանի այդ գիրքը մենք համբուրենք, դնենք մեր գլխին մանգանք, որ մարդիկ հարցնեն, ի՞նչ է ձեր գլխի վերևը, ասենք Աստվածաշունչն է, սա մեզնից շատ բարձր։ Եվ ինչի է մեզ բաները ասում, ընտրյալները նրանք են, որ այս գրքի յուրաքանչյուր մարգարեական խոսք, յուրաքանչյուր Քրիստոսի բերանից դուրս եկած պատվեր, յուրաքանչյուր խոսք իմանանք, մենք տարածի օրեն պիտի կատարենք, որովհետև սա մարգային խոսք չի, սա տիեզերքը արարող Աստծո խոսքն է։ Մեր նարեկացի հայրապետը շատ գեղեցիկ է ասում, ասում է, նա, որ որդի է կոչվում, քո հայրությունը իսպար առաջ չի, որովհետև դուք մեկ եք էությամբ։ Երբեմն մենք չենք հասկանում, թե այս մարդեղացած Քրիստոսը, որ եկավ մեր նման մարդկային կերպարան քաղավ,
Hiç mes havasar martı çin, mes ararok, aspat minkne. Եվ մեր եկեղեցու այդ գեղեցիկ նախադասությունը միշտ կրկնենք խորուրդ խորին, անհաս, անսկիզբ ու անվախճան, ինչ կան ուզենանք ես աստվածաշունչ մատյանը հասկանանք, հավատացեք դեռ շատ քիչ բաներ ենք հասկանում, հասկանում ենք ենքանով, որքանով պատրաստ ենք, եւ Սուրբ Հոգին գիտի թե կընկալենք այդ աստվածային ճշմարտությունը, Եվ այդ չափով է մեզ բացահայտում։ Հենց ես ընտրյալ բառին անդրադառնամ, այն բաները, որ Սուրբ Հոգին մեզ չի բացահայտում ու մենք ընկնում ենք բացահայտումների հետևից, մեր մեկնությունները տենց կլինեն, թե մեկը ընտրված է, մյուսը չի, այն մեկը արտոնյալ խումբ է, այն մեկը ոչ, կամ այսօրվա քրիստոնեական սկզբունքներից մեկը, ես ինչ անեմ, որ մնում եմ հին մեղքերի մեջ, Քրիստոսը թող գա ինձ ազատագրի։ Այ խեղճ ու կրակ, Քրիստոսը քեզ ազատագրել է խաչի վրային մեռնելուց։ Դու ինչի՞ ես ականջները տես Սուրբ Գրային ճշմարտության այդ կամպին փակել։ Ի հիսա 2000 տարին կլրանա, դու հլը մտածում ես, թե նոր պիտի գա։ Բայց գիտեք ինչն է այստեղ ամենահավոր մեծամտությունը։ Մենք մտածում ենք, Քրիստոսը մեր ծառանը, վայ մեզ, Տերը երբեք ծառա չի դառնա, մենք շատ զգուշ պիտի լինենք մեր արտահայտությունների մեջ։ Եվ Քրիստոսը, որ եկել ու քարոզում էր, խմբերով գալիս էին իրենին, իրեն լսելու, խմբերով հեռանում էին իրենից, ինչի՞, որովհետև Քրիստոսն ասում էր, ես տիրակալ Տեր եմ, Ինձնից բացի ուրիշ Տեր չկա։ Ով չէր ուզում խոնարհվել ու ընդուներ Քրիստոսի Տերությունը, մտածում էր, դու էիր պակասում, ես ինչ գործ ունեմ քո հետ, իսկ նրանք, որ գալիս ասում էին, այո, դու Տերեղի, մենք էլ քո ծառան, մենք էլ քո ստրուկը, դեռ ծովերն էր Քրիստոսը անցնում, իրենք էլ էին գնում հետևից։ Քանի դեպք եղավ, որ Հիսուսը նավով ծով անցավ, ու բազմությունը գնում էր, ուր էր գնում, իրենց համար մեկ էր, թե որտեղ կլինի վերջին հանգրվանը, մենակ թե լինեն ենտեղ, որտեղ որ Քրիստոսն է։ Այսօր մենք էլ այդպես պիտի հետևենք Քրիստոսին, ով կուզի Քրիստոսը գնա, գնամ ու հասնեմ իրեն։ Եվ մենք տեսնում ենք, որ ասում է այդ օրը մոտ է, դռների մոտ, ու տեսեք քանի տեղ Քրիստոսը կրկնում է նույն բառը, արթուն եղեք, արթուն եղեք, ասում է դուք նշաններով որոշում եք տարվա սեզոնները, ամառը երբ կգա, ձմեռը երբ կլինի, ուրեմն Սուրբ Գրային ճշմարտություններով էլ պիտի որոշենք, թե Քրիստոսը երբ կգա։ Այս երբ կգայի վրա էլ մի ուրիշ ճշմարտության անդրադառնանք, քանի տեղ Քրիստոսը ասեց, որ բացի հորից ոչ ոք չգիտի իմ երկրորդ գալու ժամանակը։ Եթե ականջներդ կախցեք քրիստոնյաների բացատրությանը, Քրիստոսը չգիտի, բայց բոլոր քրիստոնյաները գիտեն, թե Քրիստոսը երբ կգա։ Անգամ այդ վերջերում այնքան ռիսկավորվեցին, լրատվամիջոցներով, չգիտես ինչով ինչով, օր են որոշում, ժամ են որոշում, եւ հեչ չեն ամաչում, որ կանգնեն ու ասեն, կներեք, էլի սուտ եմ ասել։ Որովհետեւ մենք չենք հավատում, որ պատվիրանաձանց լինելով եւ ներողություն չխնդրելով, մենք մեր մեղքը պահում ենք մեր վրա, Եվ Քրիստոսը կգա ու մեզ կդատի այդ ստերի համար։ Եվ Պողոս Առաքյալը մեզ օգնության է հասնում, ասում է եղբայրներ, մեկը ձեզ չխափի, ոչ սուտասանները, ոչ գողերը, ոչ կրապաշտները, ոչ անառակները, ինչ կան էլ իրենց քրիստոնյա հայտարարեն, երկնքի թագավորությունը չպիտի մտնե։ Ինչի համար? Որովհետև
Մեր մեղքերի թողությունը գալիս է այն հայտարարությունների ժամանակ, երբ Աստված մեր սրտի խորքերից դուրս եկած ներողությունն է տեսնում։ Իսկ մնացածը մենք ուզում ենք իրար խաղ սկսենք։ Թաքուն տեղերում ինձ տեսնողներ չկան, ինչ ուզում եմ անեմ, բայց Աստծո աչքը չկա այդպիսի մի տեղ, որ չտեսնի։ Աստծո ականջը չկա մի խոսք, զրույց, որ ինքը չլսի։ Եվ մենք անցնում ենք ինքնախաթերության։ Մենք մեր աչքերը փակում ենք, մտածում ենք Աստծո աչքն է փակված ու մեզ չի տեսնի։ Ականջներս փակում ենք, մտածում ենք Աստծո ականջներն է փակ։ Այդ օրը այն Աստվածը արդեն որպես դատավորի կնստի, մենք հակ ուզենանք ներողություն խնդրենք, այ այդ օրը իր աչքն ու ականջը փակ կլնի մեզ ողորմանալու, ներելու, փրկելու համար։ Ինչի՞, հիմա է ժամանակը։ Այս հիմա է ժամանակի վերաբերյալ էլ հիշենք 10 կույտերի առակը։ 10 էլ եկել էին, որ Թեսային հանդիպեին, դիմավորեին, արթուն լինեին Թեսայի գալուց։ 10 էլ ունեին լավ տերներ ու ունեին իրենց հետ յուղեր, բայց ինչ եղավ, ոմանց 5-ինը բավարարեց յուղը, 5-ինը չբավարարեց, և ինչ եղավ, վառը լավ տերները անյուղ լինելու պատճառով հանգեցին, և իրենք էլ փոխանակեր գործերը նախապես անեին, որոշեցին գործը էլ երբ էլ անեն կլինի, գնացին յուղ առնելու, տեսան եկավ, ով արթուներ առավ, հետը մտավ հարսանիքի սրա։ Ինչ եղավ, անժամանակ արած գործերը իրենց չօգնեցին, իրենց յուղ չունենալ է իրենց դատապարտեց այն և այլ գործերով զբաղվելու և դրսի խավարը մնալ։ Մենք էլ երբեմն այդպես ենք բանանում, թե քուչ կանեմ, մեր սրբազան Պետրոս Առաքյալը միշտ շեշտում է իր թղթում. բարեք գործեք, բարիք գործեք, բարիք գործեք, օրն անցնում է, որոշում ենք, էքուց բարիք կգործեք, էքուց հիվանդին այցելության կգնանք, ես ուր ենք ստանում, կամ հիվանդը մեռել է, կամ էլ արդեն առողջ է, այս ժամանակ այցելություն, կամ էքուց մեր կին կհակցնենք, էքուց ունեցածիս կեսը աղտատներին կբաժանեմ, որովհետև շատ թալաններով եմ զբաղված։ Հիշո՞ւմ եք հարուստը, որ բերեց ամբարները լցրեց, ամբողջ իր միտքը, իր հենարանը, իր հարստություններ, ամբարներս լիքը, ինչ կան ուզեմ, կուտեմ, կխմեմ, կապրեմ, այդ գիշեր մեռած։ Ամբարների ծորենից հիչ 10 կիլոն էլ իրան 10 վարկյանի կյանք չտվեցին։ Ինչ կան իմ ախտում կլիներ, որ այդ ամբարների ունեցածից ինքը երկինք տեղափոխեր հավիտենական վարկի համար, ու իմանար կյանքը միայն Աստծո մոտ է, ուրիշ ձևով մենք կյանքեր չենք կարող ավելացնել։ Մյուս բանը, որ Հիսուսը մեզ ասում է, զգուշ եղեք, էլի է ասում, արթուն եղեք, աղոտ կարեք, որովհետև չգիտեք ժամանակը, և օտար երկիր գնացող մարդու է նմանեցնում, որ գնալու է, երբ կգա, գիշերը կգա, իրիկունը կգա, առավոտ կգա, ոչ մեկը չգիտի ծառաներից, բա ով գիտի, միայն Տերը, միայն Տերը։ Ինչի համար է արթուն մնալը մեզ համար կարևոր է։ Մեր մեջ քույրեր, եղբայրներ կային, որոնք ննջեցին։ Հիսուսը իրենց համար եկել է, անշուշտ, վրծավ իրենց համար։ Եթե արթուն չլինեին, եթե աղոտք չանեին, գերեզմանում, զղջար, դարձի գալ, բարիք գործել, կա, գերեզմանում իրար այցելությունների գնալ, բայց
հարցակապես այդպիսի բաներ չկա։ Դրա համար շատ կարևոր է, որ այս կյանքում մենք արթուն լինենք։ Ինչի արթուն եղեքի կողքի ներգրում է միշտ աղոթեք։ Ինչքան մենք արթուն լինենք, այդքան տեսնելու ենք մեր թերությունները, պակասները, պրատները, կյանքի անճշտությունները, չէ՞։ Այդքան տեսնելու ենք մեր մեղանչական բնության թելադրող ամեն օր մեզ պահարակող մեղանչական մարմինը, և ամենալավը, երբեմն ես վերջերում շատ եմ լսում, հլը մի հատ համեմատվեք աշխարհի հետ, մենք սուրբեր ենք, սուրբեր, լավ եք ասում, շատ սուրբ ենք, բայց սուրբ գրքում չկա, որ մենք գնանք համեմատվենք աշխարհի հետ։ Մեզ սուրբ գիրքը ասում է, Քրիստոսի հետ համեմատվեք, Քրիստոսին նմանող եղեք, ինչի, որ իրական մեր ինչ մարդ լինելը տեսնենք։ Եվ մենք շատ հեշտ մեր հավատի հայր Աբրահամից, մարգարեներով, հավատի հերոսներով սկսած քննադատում ենք։ Այ մարդիս Աբրահամն էր գրվածա, թե հավատի հայրը։ Երկու անգամ կնոջն ասում է, չասես, որ ես քո ամուսինն եմ, հանկարծ չլինի ինձ սպանեմ, սենց հավատի հարց կլինի։ Բայց դու քանի անգամ ես այդպես բաներ ասել։ Բայց ո՞նց եղավ, որ այդ մարդը այդքանը խոսեց ու դառավ հավատի հայր, որովհետև իր անձը լավ քննեց, իր Աստծո հետ իր բոլոր թերացումները շտկեց, ամեն օր իր կյանքի նպատակը եղավ, որ իր Աստվածը ինչ կասի, այդպես անի։ Սա շատ սքանչելի բան է, չգիտեմ դրան անդրադարձել եք, թե չէ, հենց ես մեր հավատի հայր Աբրահամը, դեր սերուն չունի, այդ խոստացած զավակը չկա, Աստված ասում է, այս երկիրը քեզ եմ տալիս, քո հետ ուղտ եմ անում, ես սաղ քոննա։ Այ Աստված ջան, ասում է, հար ո՞նց հավատամ, ես երեխա չունեմ, կարող ա իմ ծառա եղյակարը դառնա իմ սերունդը, այս ամբողջի ժառանգը, չէ ասում է, քոնը։ Հար ասում է, ո՞նց կլինի, բա ուր ա այդ երեխեն։ Աստված ասում է, լավ, արի ուխտի մեջ մտնենք, դու պիտի սվարակներ, խոյեր, նոխազներ, ողջակիզես, կտրես է զոհերը դնես, թրջուններ, դրանք ենթանի դնես, ես անցնելու եմ, քո զոհը ընդունեմ ու դու իմանաս, ես Աստված եմ, դու իմ ընտրած մարդը ու մեր ուխտը հաստատ։ Աբրահամը առավոտ վերակենում այդ բոլոր պատրաստությունը տեսնում, ամբողջ օրը եղանակը տականում, արևը բարձրանում, գիշատի թրջունները այս մսերի հոտից գալիս են, որ կծահարեն, Աբրահամը սրանց քշելով ա զբաղված։ Ես ինչի՞ Աբրահամը չասեց, Տեր Աստվածի ձեռ ես առնում, ես մսի կտորները կտրել ես, տվել, շարել ես, ինձ էլ պահատրել։ Գիտեք ինչի եմ ասում, մենք այսօրը տենց ենք ասում, ծունքի ենք գալիս, ու երբեմն մենք չենք աղոչում պահատում, Տեր Աստված, հա, գիտես չէ, ինձ ես պետք ա, հա, ոտի ենք կայնում, չկա, շատ բարկացած ենք, ոնց թե ես խոսամ ու դու չլսես, հետ ով ես դու, այ հողի խոշու հատիկ, այդ ու հետ ես այդ ձրուցի մեջ բռնվում։ Ես խեղճ Աբրահամը գալիս ա իրիկուն այդ սոսկում անգնում Աբրան, ես ինչ ա կատարվել, հենց այդ ժամանակ էլ Աբրահամը այդ թմիրի մեջ Աստծո կրակի հնոցն անցնում է ողջակեզների միջով, ու Աստված իր այդ ուխտի զոհն ընդունում։ Բայց Աբրահամը տեղ ա, չի գնաց է ուրիշ տեղ, չի ասում ես ինչի ես ուշանում, ես ինչ պահակ ես ինձ նստացրել, այ ես Աբրահամը դարավ հավատի հայր Աբրահամ, ամբողջ օրը նստած տիրոջը սպասող Աբրահամը։ Մենք Աբրահամի խոնարհության վրա ուշադրություն չենք դարձնում,
Մենք Աբราհամի հնազանդության վրա ուշադրություն չենք դարձնում։ Ասում եմ, ես պիտի գամ, ողջապես ընդունեմ, որ ուխտը լինի։ Ու Աբราհամը չի ասում, առավոտա, կեսօրա, իրիկունա, դեռ մի բան էլ քշումա, որ վնաս չլինի, իր Տեր Աստվածը երբ կգա։ Արի ես ու դու էլ մեր հավատի հորը նմանվեք։ Այդ Աստծո դեմ շատ հլու, հնազանդ, խոնար, երբեմն էլ չարչարանքով կանգնեք։ Այս 20-21-րդ դարի հավատացյալները երբեմն շատ անգամ որ լսում ծիծաղ, բոբիկ ոտերով ուխտի են գնացել։ Լավ էլ արել են, այդ ոտերը չեն բոբիկացրել, որ դու տեսնես։ Այդ ոտերը բոբիկացրել են, որ Աստված տեսնի ու Աստված իրեն սրտի փափագը կատարի։ Ու այսօր մարդիկ ուզում են հրաշքներ տեսնեն, զորությունների ականատես լինեն, նորանոր բաներ, Աստված քո խոնարհությունը տեսնում ա, որ ինքն էլ իր զորությունները գործի դնի։ Դավիթը Երուսաղեմից որ փախնում էր, ո՞նց էր փախնում։ Ոտաբոբիկ չէ։ Ինչ ա, մեկը չկար գոնե մի զույգ սանդալ բերեր հասցնել էս թագավորին։ Ինչի՞ էր էս թագավորը բոլորի նման ոտաբոբիկ գնում։ Իր ուշ ու միտքը Աստված էր, իր տեղը շատ նեղ էր, ապստամբություն, Աստծո պատվիրանին հակառակ, ու այդ հակառակվողը հարազատ որդին էր։ Ու ինքը ուզում էր էս իր նվաստությունը ցույց տար, Աստված տեսնելու մի ողորմություն երկար էր։ Այսօր մենք բոբիկ ուխտի չենք գնում, որովհետև հեչ մեր սրտի ցավը չի։ Եթե Հիսուսը գա, մեր լավակները ուր են մնալու։ Եթե Հիսուսն այսօր գա, մեր շատ հարազատներից աջ կողմն են կանգնելու, թե ձախը, մեզ հեչ բան չի։ Ես փրկված եմ, դո դու որ փրկված են մեր, փրկության գինը կհասկանայր, ու դուրս մնացողների աղետի համար կլացեիր, կտարապեիր, հոգս կանեիր, չէիր քնի, հակսպասեիր, որ այդ Տերը շուտով պիտի գա, մեզ կազմ ու պատրաստ տեսնի, չէ՞։ Ուրեմն, այսօր մենք ուխտանենք, արթուն մնանք, մեր Տերը երկրորդ անգամ գալու։ Ինչ կան, որ աշխարհի համար կարևոր էր Հիսուսի առաջի գալուստը, նույնքան և առավել կարևոր է երկրորդ գալուստը, որովհետև պիտի գա ու ամփոփի իր փրկագործությունը։ Եվ մենք արդյոք պիտի մնանք, որ միշտ Քրիստոսի լույսերի մեջ լուսավոր տեղը մենք լավ ենք տեսնում, չէ՞։ Երբեմն մենք մարդկանց հետ բաներ ենք խոսում, ոնց որ հայերեն չխոսանք, այդ մարդն էլ հայերեն չգիտի, զարմանում ենք էլ, ասում ենք, լավ, իսկ մարդն ինչ չի հասկանում։ Այո, չի հասկանում, որովհետև խավարի, թմիրի, անհավատության մեջ լսելն ու հասկանալն էլ ա դժվար։ Մենք արդյոք պիտի լինենք, որ համ տեսնենք, համ լսենք, համ հասկանանք, համ ընկալենք, համ էլ ինչ անենք, ոնց որ Քրիստոսը ամեն բանում, հիշում եք Գեցսեմանիի տառապանքը։ Հայր ասում ա, խոստովանում եմ, հոգիս օժարամար մի նստկար, եթե հնարավոր ա, գիտեմ, որ դու կարող ես, այս բաժակը ինձնից անցկացրու թող գնա, այսինքն այս դեպքը ինձ հետ չկատարվի, բայց անմիջապես թող քո կամքը լինի։ Մենք շատ քիչ ենք խնդրում Աստծո կամքը լինի, որովհետև շատ քիչ ենք ես կյանքի թմիրից արթուն վիճակի մեջ գտնվում։ Թող Տերը մեզ արթնության հոգին տա, մեզ աղոթքի հոգին տա, և Հիսուսի այս պատվերը ասում է, ինչ որ ասում եմ ձեզ, ամենին եմ ասում, արթուն եղեք։ Մենք էլ գնան բոլորին ասենք, արթուն եղեք։ Այս վերջերում մեկը եկել էր, սենց հարես չեմ ակույր, մի անկեղծ բան ունեմ հարցնելու, իմ ու տղուկ տարբերությունը 3 տարի ա, ինձ տղուկ չափ սիրում ես։
Ասի մի անկեղծ բան էլի քեզ հարցնեմ, որ ասեմ սիրում եմ, կհավատաս։ Ասես չէ, որովհետև ես էլ երեխա ունեմ, ոնց քչում բռնում եմ, իմ ոնց շատ եմ սիրում։ Այո, որս ոնց քչենք բռնենք, տեսնելու ենք, մերինին շատ ենք սիրում։ Հետո իրական սերը մերինների հանդեպ չափելով ա, որ որոշում ենք, չէ՞։ Ես այս տեսակ, եթե մենք հասկանանք սա, մի բան էլ կհասկանանք, որ Քրիստոսի ընտանիքի անդամներն ենք։ Եթե իրար սիրենք, ինչ կանենք, ասում է, սերը կատարելության կապն է, ամբողջ օրենքի համալրումը, կանենք այն բոլոր պատվիրանները, կկատարենք այն բոլոր կարգի կանոնի վերաբերյալ գործերը, որոնք գրված են մեր Սուրբ Մատյանում։ Իսկ սրանք անելու համար դարձյալ ու դարձյալ հիշեցնում եմ, արթուն եղեք, արթուն եղեք և արթուն լինենք, ու ամենքին ասենք արթուն եղեք։ Եվ որ մենք արթուն լինենք, մեր մշտ արթուն Տերը միշտ մեզ հետ ասելու, խոսելու, մեր կյանքը շտկելու բան ունի։ Երբեմն հավատացյալները վեր են կենում վկայության։ 10 տարի առաջ, ես մի բան եմ ավին հետ, բայց 10 տարին ինչ եվ ավքո հետ։ Մենք 10 տարին մեկ ենք Աստծո հետ ապրում։ Եղայ Աստծո։ Եթե ապրենք այնպես, ոնց որ Սուրբ Գիրքն ա մեզանից ուզում, ամեն օր մենք կենդանի վկայություն կունենանք։ Վկայություն։ Եվ Տերը թող մեզ օշնի ամեն վարկյան, ամեն պահ Քրիստոսի ձեռքի մեջ լինի մեր ձեռքը։ Մեր ողորմածի Խաչի կեղբորը, որ հարցնում էին, Խաչի կեղբայր, նոր էին դարձի եկել, ինչ տարբերություն ձեր ձեռի բռնելուց, մենք Քրիստոսի ձեռը կբռնենք, թե ինքը մեր ձեռը, ասում էր, թե մենք բռնենք շուտ, թողենք գլորվենք, ունենք, թող Քրիստոսը մեր ձեռից բռնի, որ գլորվելուց էլ մի բան էլ վեր հանի։ Հիմա Տերը թող արժանացնի, մենք մեր ծերունցներով մեր ձեռը տանք Քրիստոսի ձեռի մեջ, որ գլորվելուց էլ ինքը մեզ պահի, արթուն վիճակով պահի, մինչև ինքը կգա ու կփառավորվի ամենասուրբ երրորդությունը։ Ամեն։